արտակարգ իրավիճակների նախարարության հարգելի աշխատակիցներ, ազգային անվտանգության ծառայության ղեկավարության անձնակազմի և անձամբի մասնից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ և Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության ողջ անձնակազմին մասնագիտական օրվա կապակցությամբ։ Փրկարարի օրը լավագույն առիթն է արտահայտելու խորին երախտագիտություն ձեր բարդ աշխատանքի համար, որ չափվում է կանխված ողբերգություններով և փրկած մարդկային կյանքերով։ Այն ղեկավարության և ծառայողների գլխավոր առաքելությունն է եղել և շարունակում է մնալ ժողովրդին ծառայելը արտակարգ իրավիճակների կանխարգելումն ու վերջիններիս հետևանքների վերացումը։ Ձեր աշխատանքի հիմնական բաղկացուցիչ մաս կազմող օպերատիվ արձագանքն ու արդյունավետ օգնության ցուցաբերումը դուք կատարում եք մեծ նվիրումով։ Փոխանցում եմ ձեզ և իմ բարեմաղթանքները և առաջարկում աջակցություն ձեր ջանքերին համատեղ ուժերով լուծելու այն ծառայության առջև զառացած խնդիրները ի նպաստ մեր երկրի և ժողովրդի։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ Փրկարարի օրվա կապակցությամբ և մաղթում խաղաղություն, ամենայն բարիք, քաջ առողջություն ու բարօրություն ձեզ և ձեր ընտանիքներին։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի հրաման։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության և արտակարգ իրավիճակների նախարարության միջև համագործակցության ամրապնդման համատեղ միջոցառումների անցկացման գործում ունեցած ներդրումների համար ու Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների աշխատողի օրվա կապակցության հրամայում եմ պարգևատրել Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման գործում ունեցած ներդրումների համար կրծքանշանով արտակարգ իրավիճակների նախարարության Փրկարար ծառայության տնօրենի տեղական Փրկարարական ծառայության գնդապետ Հովհանես Հակոբի Եմիշյանին։ Արգևատրել անվտանգության մարմինների 100-ամյակ օբելյանական մեդալով արտակարգ իրավիճակների նախարարության Փրկարար ծառայության կադրի վարչության պետ Փրկարարական ծառայության մայոր Հակոբ Զիլֆիի Խաչատրյանին։ Ֆոտոգրաֆը սպանում է իր օբյեկտը։ Արգևատրել անվտանգության մարմինների 100-ամյակ օբելյանական մեդալով արտակարգ իրավիճակների նախարարության Փրկարար ծառայության Փրկարարական ուժերի վարչության պետ Փրկարարական ծառայության գնդապետ Տիգրան Հարությունի Պետրոսյանին։ Արգևատրել արտական համագործակցության համար մեդալով Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Կոստեղին Ծոլակյանին։ Գեներալ-մայոր Արտուր Վանեցյան 4 սեպտեմբեր։